Երեստեն կտա պրանքաստը։ Ամասունը չի գիտի որ Ադրբեջանի տարածքը, արածելով, արածելով, արածելով մտնում է Իրանց, նանկամից հավաքում են։ Գոմիս պիտի է տալասները համեք։ Գոմիս պիտի համեք իրենք այստե կանգնեցնեն։ Շատ դժվար է սահմանամերձիկ։ Քաղաքացիական բնակիչը այդ ոչ վերահսկի, որ օրինակ 350-400 կենթայիներից մե ամեն մեկը 1 մետր էսկոմ ենկոմ չգնա։ Դուք դες բան պատկերացնում եք։ Մենք չենք վախում մեծ եւ երեխեքն էլ չեն վախում։ Կրակոցները դե եղելա, բայց ես ինչքան վախտա չկա։ Անվտանգային առումով սահմանամերձ գյուղ լինելը դա դառնա ոչ թե թերություն, այլ լինի առավելություն։ Մարդիկ դե չունեն աշխատատեղեր, զբաղմունք հիմնական, իրենց արոտավայրերը մնացել են ադրբեջանցիներին։ Որպեսի մարդկանց կյանքում, կենցաղում էական փոփոխություններ լինի, իհարկե դրա համար մեր ժամանակի պետք։ Եկաք ջուրերած։ Ախուրյան գետից մեր ռոպման ցանցը Իգնահոս գալիս է, գնում է հարևան Երևանդաշատ գյուղ։ Այդ դու 10 ընկերներ ունես։ Այո։ Ովքեր են։ Ինքը իրիկներ։